Americano është edhe estu. Jesem ka anush pa pikne, ma për ikse. Më falë më anësirë anë iqë mahtan kona ka e tërba jeri të atërnë e nuk hatë ka pës Danieli. Danielin arroqanal, një vëtë kikë anë nëllë pint, të anë synerin mi anal, eta. Anë po që të jampë, pint vokov, pint marmënov, pint më të cogu të jampë. Kajlel, ashkatel, më të anë kinë carajel, ngjerneli jetë ngjerësën anel, kjank vajelit. Danel më... Bolor gujnerov, kokserov, rachucinerov, kjank e. Bolor e meçnel. Danel, mi po këtë patë me të komasin, bo të vej të zavajun jetë, ինչպես ինձ եւ անուն աստող Դանիել ջան տեղի է դու Դանիել Դավթյան ծառայել եմ Մարտակերտում իրավորվել եմ Մադագասկարում համ ապրի 3-ին իրավորվելով բեկորային մնացած բեխուը այդպես պատճառով որ իմ ուղին բեկորը հավիք չէ այդպես պատճառով ես ճախակումիա քրիստոսն եւ աչքերի հիպոթեզան ու քիչնային խոսել եք լայք եք այ ապրիլյան պատերազմը ինչ տվեց ձեզ ինչ դասեր քաղեցիք մենք ապրիլյան պատերազմին եւ այդ օրերին ինչ զգացողություն ապրիլյան դեպքերին մենք զգացինք որ մենք ուժեղ ենք մենք մոտ ասում ենք բարերը մենք քիմական տղեկ ենք դա ասած ապացուցեց որ մենք հզոր ենք մեր երկիրը շատ հզոր է ու մեր բոլոր տղաները ինչքան ու ինքը զով ունենցան այդ բարդ դեպքում բայց դե նկատում մեր եղբայրները մեր ուժեղ մեր հարթ են մեր հզորությունը որ ենք զովեց ես ինքս շատ հարգում ու սիրում եմ կապչին որ ինքը զովել են իրենք մեր եղբայրներն են նկատում Մտածում էի, որ պարոն Մանսուրյանի հետ հա առաջին ճարապ։ Չէ, չէ, չի պատկերացնում։ Որ ցենց մարքանց հետ ես կարամ ճարատունք ծարտենք։ Ես շատ ուրախ եմ։ Շատ հպարտ եմ, որ ես մարքանց հետ եմ ցենց ճարատուն գանում։ Ինչ նպատակներ երազանքներ։ Չէ, նպատակներ ես բայց ինչ ունեմ, որովհետև միշտ ցան այս վիրավորվանքից, ես նպատակներ ունեմ, լուրջ նպատակներ։ Չիրականը թվեր եմ նպատակներ, այդ պատճառով չեմ ուզում հիմա ոնց ասա։ Էլի նպատակներ դեմ։ Ասած, որոշել եմ որ առողջանամ, լիովին առողջանամ, այնուհետև նպատակներ ես իրականացնեմ։ Այն հին նպատակներ իրականացնեմ։ Ինչ էի դրել այս ժամանակ, ինչ էի որոշել նպատակներ։ Դե որ գա աշխատեմ, ամուսնանամ։ Ուտես լիքը լավ լավ բաներ էլ նպատակներ։ Ամուսնանի դարձվում ա, Դանիել ջան։ Դեմ չէ։ Մնում ա լիովին։ Հիմա բուժվում եմ։ Բուժվում եմ։ Հենց հենց այստեղ բուժվում եմ։ Ֆիզիոթերապիայի կուրսեր եմ անցնում։ Ինչ վիրավորում էիր ստացել եւ հենց ապրիլի պատրաստվում ես։ Ապրիլի 3-ին։ Քաղաքային վնասվածք, բեկորային վնասվածք ստացել։ Արցախի որ հաշվում։ Մատաղեսում։ Մատաղեսում։ Ինչն է բեկորային վնասվածք։ Արմավ Աֆգանստանից ճանաչել։ Դա Դավթյան Դանիել։